was brought to you by condosaquablue.com. Շաբաթ 29 նոյեմբեր երեկոյան ժամը 7-ին Լավալի հայ ավետարանական եկեղեցվո մեջ դեղի պիտի ունենա աշուղական եւ կուսանական երաժշտության մենահամերգը ինը բաց Սուրբ Գևորգ եկեղեցվո գառուցման։ Այս մենահամերգը գդարողությամբ պիտի իլա բոլորիս ծանոթ երգիչ Էլի Բերբերյանի եւ իր նվագախումբին։ Այս արդիվ հայ հորիզոն ցեզի հետ է այս դոկտոր Հարբոյանին հետ, որ հանկանագի չանցնախումբի ադենաբեդն է, ինչպես նաեւ երգիչը ինք Էլի Բերբերյանին հետ։ Դոկտոր Հարբոյան ինչ որ կհասկնամ ասի հանկանագության ցերնակներու շարքին երկրորդն է որ դեղի ունենա։ Այո, ասիգա երկրորդն է, առաջին արդեն դեղի ունեցավ երկու շաբաթ առաջ, մեր գալայի ջաշկերուտի ցերնակներ, որ շատ հաջող անցավ եւ դեղույն վրա արդեն $150,000 նվիրատություններ եղան, նվիրատությունը հասավ 5 միլիոնի, ուրեմն ասիգա մեր երկրորդ ցերնակն է, որ պիտի գադարե մեր սիրելի ընկեր Էլի Բերբերյանը, դեղի միլիոնը ինչպես որ հիշվեցավ 29 նոյեմբեր շաբաթ գիշեր ժամը 7-ին գմախտենք եւ գուհուսանք որ մեր ժողովուրդը խորներան պիտի խուժե որբեսի ունգընտրե եւ օգտակար դառնա եկեղեցաշինության։ Շատ լավ, ուրեմն Էլի ասպարակային նախ շնորհակալություն կուզենք հայտնել, որ սիրահոժար ծեր մասնակցությունը կբերեք այս կորձին։ Ինչն էր ցեզի որ մղեց, որ դուք այսպիսի քայլ մարնեք եւ եկեղեցի գառուցման դուք ալ կար մտնեք ասենք։ Ասենք փուն մղումը հայ եկեղեցին մեր մշակույթին եւ մեր հավատքին քարն է, այդ քարն է որ կամրացնե մեզ մեր իսկական կյանքի մեջ իբր հայորդիներ ինձի համար ուղղակի այդ ձեր աղքատ կնգան լուման է որ ես մեջը գտնեմ այսինքն բոլոր իմ գաղութիս դարած կորձը գաղութի անձնավորություններուն եւ ասկային կորձիչներուն եթե նայինք չի գշրվիր ոյ մեկ արժեքով ուզեցի որ միան բզդիկ նախաձեռնություն մնալ իմ կողմես լա եւ գուզեմ շնորհակալություն հայտնել դոկտորին եւ իր հանձնախումբին եւ բոլոր անոնք որոնք այս կորձի մեջ մեծ թեր կկատարեն եւ բոլոր անոնք որոնք իմ հետս պիտի նվագեն պիտի ինտերակցին այդ գիշեր անունները չեմ ուզեր հիմա դալ բայց 6 հոգի են եւ լավ արվեստագետներ են քաղաքից մեջ որոնք Ցևով մնորեն գրնան գսել որ իրենց դարած աշխատանքին համեմատ ցևով մնորեն քիչ վարձադրումով պիտի բերեն այս գործը մեջտեղ Իսկ այդ գիշերվա համար ինչ տեսակ երգեր պատրաստած հայդակիրը ինչ են կգայանա Հայդակիրը ճիշտ ասած այսօր էր որ գրծա ամբողջացնել եւ գխոստանամ որ անագնգալներ պիտի լան մեջը եկեղեցին ինը բաստ իբր հայդակիր առաջին մասը պիտի նվիրվի ցևով մեր մշակույթին իսկ երկրորդ մասը բոլորովին անագնգալ գխոստանամ ժողովրդին Այսինքն ինչ տեսակ երգեր պիտի երգեք առաջինին երկրորդը պիտի չհարցնեմ որտեղ անագնգալ է բայց կոնե առաջին բաժնի մեջ ինչ երգեր ունիք Ինչպես որ մենք պաստարին վրա խոստացած ենք ժողովրդին, որ մեր սիրելի ժողովրդին եւ ունգընտիրներուն, որ արա պիտի աշխուղական եւ կուսանական երկերու թիմակից ունենա։ Եվ այդ թիմակիցը գրծածից չափ բահելով առաջին հերթին պիտի փորձեմ ադիգա ներկայացնել։ Իսկ երկրորդը չեմ գիտեր եթե չար գադակ պիտի լա, բայց գխոստանամ որ անագնգալ լա։ Այդպես որ դոմսերը ապահովեցեք որովհետև էլինտեր այսպես չեք տեսած բեմին վրա ոչ ալ այդ երկերը որ պիտի ներկայացվին նախորոք չենք ներկայացուցած Շատ լավ, ուրեմն պետք է ասել որ քիննալ բավական հարմար հրացեք դոկտոր, ուրեմն $20 հրացեք աշակերտներուն համար $35 եւ $50 դոմսերը դվողները պիտի ստանան ստացակիր Ուրեմն $50 տոմսեր ապահովողներուն պիտի դրվին դուրքեզուրք լման ստացակիրներ արիտ օգտագործելով ասեմ որ ուրեմն մեր երրորդ ցերնարգը արդեն այս ցերնարգեն ամիջավետ շաբաթ մեկ տեղի պիտի ունենա դեկտեմբեր 5-6-7 թվականներուն անիգայալ Բերշ Չակաջանի կեր արվեստի կորձերուն ցուցադրությունն է որ բարոն Բերժնալ էլին նման իր սիրահոժար գամքով այդ ցուցահանդեսի ամբողջ եկամուտը ծախված բաստարներուն եկամուտը ամբողջը պիտի դրամատրե եկեղեցի շինության այս երկու ցերնարկներն են
գհովանավորեն անշուշտ թեմիս առաջնորդ գերաշնորհ Դեր Մեղրիկ Սրբազան Պարիկյանի հովանավորությունը ամես որ կսպասենք մեր ժողովուրդը երկու ցերնարներունալ որբեսի իր նելու սիրոյն որբեսի ամեն մարդ իր քարը ունենա այդ եկեղեցու մեջ Շատ լավ, շնորհակալություն ձեր երկուքին եւ գհուսանք, որ ժողովուրդը կընթարաչե այս հրավերներուն, արվեստագետները իրենց կարգին գնեն իրենց բաժինը, սակայն մնացածը կմնա ցեզի սիրելի ժողովուրդ, որ քակ եւ նեք նվազագույնը քաչալերեք եւ ներկա գտնվիկ այս ցերնարկներուն։ Շնորհակալություն։ Լավալի հոմի Շուշի մասնաճյուղը կներկայացնե Թալինն ու իր ընկերները։ Շաբաթ 13 դեկտեմբեր կեսօրի այդ ժամը 2-ին Լավալի Սեն Մաքսիմ դբրոցեն ներս։ Դոմսերը պիտի վաճառվին ամեն գիրագի նոյեմբեր 2-ին սկսյալ ժամը առավոտյան 10-ին կեսօրվա 12։ Լավալի հայ գետրոնեն ներս։ Մանրամասնության համար հեռացանել Ռիտային 514 884 1117 կամ նանորին 514 668 79491 թիվերուն։ Բարեձեզ սիրելի ունգընտիրներ, իմ անունս Արդեն Արաբյան է, ուրեմն հոսքը գտնվենք Պլաս Սեզարի սալ դե ռեպետիցիոնի մեջ, ուր փորձի դեղի բիդունենա քալիկ օպերային վերապերյալ, Il Barbiere di Siviglia, ուրեմն որ կներկայացնեն օպերա դե Մոնրեալի մեջ, հոսքը գտնվենք բարոն Քրիստոֆ Կամպեստրինին հետ, որ ինքը ղեկավարն է այս օպերային. Christoph, nice to meet you. Thanks for being here. Thank you. So I have a small question for you, just in terms of like, I've heard different performances, different recordings of this work, and many different operas actually. Many times we hear small differences from one performance to the other. I don't know, during the overture, for example, in this opera, I've noticed that there's a resolution somewhere near about 3/4 of the way through the opera, of the overture rather, that sometimes the resolution is major, sometimes it's minor. So I've heard a recording from Philharmonia with Galliera, where he keeps it major, and some other recordings that it's different. So what is this up to the conductor to decide, or is it what exactly decides this difference? In this opera, it's actually really a special case because there are so many different editions of it, and a lot of these editions come from recent times. So they're all musicologically very interesting. And as a conductor and as any performer of this work, of course, it's necessary to know about these editions. However, at the end, it comes down to making a personal decision about this too. And I've sat down with the singers, and we have decided it's not just major, minor, but articulation or tempo indications. A lot of this, and in the end you have to find a personal vision of that piece that works for everybody, and the most important is that gets the wonderful Rossini spirit of lightness, of humor, of joie de vivre across. And if that succeeds, I think all the questions of additions and of details in the score play a secondary role. Ուրեմն այս անգամ հոսքը գտնվենք Carol Garcia եկչուին հետ, մեծոսոպրանոյին հետ, որ այս օպերային մեջ Ռոզինային թեր պիտի խաղա. Hello Carol, nice to meet you. Hi, nice to meet you. So I was wondering, so this role, Rosina's role in this opera, it's a role for a mezzo-soprano. It's a really nice role. I enjoy it very much. It's kind of lighthearted, and must be a lot of fun to perform. Yes, it is, absolutely. And I've heard some recordings of this work. For example, there's a recording conducted by Galliera with Philharmonia, where it's Maria Callas singing this role. So Maria Callas, of course, normally is a soprano. I mean, what's your thoughts on this kind of like sopranos that are sometimes doing mezzo roles? Does the opposite happen sometimes, or is it frustrating for good mezzos to have like sopranos going and doing roles that they were made for you? It's not like they don't have enough roles for them, you know? Yeah. No, it's not frustrating at all. I think for us it's quite funny, actually, because it gives another view of Rosina, completely different. And we have fun. For me personally, I have fun when I hear a leggero soprano singing Rosina, because it's completely different. It has not this strong character of Rosina. It becomes more naive, or it gives another view for the character. So it's quite funny. I see what you mean, I guess, because the color of the voice will bring something to the... Yeah, it's lighter, and with all the high notes that they do there.
So yeah. It brings an effect on the actual personality of the character. And Parlavate un signore, un mio cucino, un bravo vinotto, buona testa, ottimo cuore, qui venne I suoi studi a compire, e il poverin cerca di far fortuna. Ուրեմն սիրելիներ հոսքը գտնվինք բարոն Միշել Բոլակի հետ, ինքը Օպերա դե Մոնրեալին դիրեկտոր artistique է. Bonjour monsieur Bolac. Merci pour votre temps. Donc je vais vous poser quelques petites questions rapidement. Premièrement, on est là avec, on représente la communauté arménienne à Montréal et on aimerait ça évidemment juste comme partager le mot et faire en sorte que le plus de gens possible s'intéressent à l'opéra et à y voir ce genre de art complet dans un sens qui englobe un peu toutes les différentes formes d'art. Donc en premier lieu, quel est le mandat de l'Opéra de Montréal? Parlez un peu de la mission, disons, de l'Opéra de Montréal, s'il vous plaît. Oui, essentiellement, l'Opéra de Montréal qui a été créé en 1980 et son mandat, sa mission est de faire vivre l'art lyrique, de faire la promotion de l'art lyrique, de faire la promotion également des artistes canadiens, autant qu'internationaux, et de présenter au public montréalais des œuvres de tous les répertoires. Et plus récemment, dans les 3-4 dernières années, on s'aventure dans un répertoire un peu plus contemporain. Donc, on essaie de traverser dans chaque saison autant le temps, c'est-à-dire des œuvres qui peuvent dater du 18e siècle jusqu'au 20e siècle, et en même temps parcourir, de donner un échantillonnage musical et linguistique différent dans chaque saison. Donc, on a souvent des œuvres en français, en anglais, en espagnol, en italien, en russe. Donc, on essaie de varier le message, le menu de chaque saison et de plaire et de communiquer avec tous les publics aussi. Donc, notre mission, essentiellement, c'est une mission de communication, d'harmonie à travers la musique avec tous les publics. Tout à fait. Bon, ça touche un peu à ma prochaine question, justement. Comment est-ce que le programme est décidé? Qui est-ce qui décide? Ou est-ce qu'il y a peut-être un ensemble de gens qui décident quel est le programme, quelles sont les œuvres qui vont être présentées et quels sont les critères pour préparer ces programmes-là? Un peu dans le sens de la réponse que je vous donnais tout à l'heure, j'ai la responsabilité d'engager tous les artistes, de faire les menus de chaque saison. Et dans chaque saison, comme Montréal est la maison d'opéra francophone, la première en Amérique du Nord, donc je m'assure toujours que dans chaque saison, il y a une œuvre française. Et ensuite, j'ajoute les œuvres qui me permettent de donner un sens très large à chaque saison, dans le sens du temps, comme je vous disais. Donc, j'essaie de parcourir, de donner une musique qui va être plus classique dans le sens d'une œuvre de Mozart ou peu importe, et aussi de passer à travers le romantisme et de venir jusqu'à la musique contemporaine. Donc, si on regarde cette saison, le Barbier de Séville, on est donc au début du 19e siècle. On va présenter Samson et Dalila, qui est un petit peu plus tard dans l'époque, et c'est une œuvre française. Alors, c'est notre œuvre française de l'année, et on va terminer la saison avec donc Silent Night, qui est une œuvre tout à fait contemporaine, qui a 3 ans finalement, et qui raconte un peu l'histoire de la Première Guerre mondiale ou de la nuit de Noël lors de la Première Guerre mondiale, où il y a eu une trêve entre les 3 armées qui étaient en présence. Բարև ձեզ հարգելի ագնթիրներ, հայ հորիզոնեն ցեզի հետ ենք երկրորդ շաբթվան համար ուրախ հորիզոն մանկական հայդակրով։ Ինչպես արդեն դեյակ եք հարգելի ագնթիրներ, որ մենք մեր հայդակիրներուն ընդմեջ են պիտի հյուրընկալենք փոքրիկներ, որոնք որոշ ցիրկեր եւ դաղանտներ ունին։ Պայման չեն, որ այդ դաղանտները լան մասնակցած դաղանտներ, այս հայդակիրը փեմն է, որբեսի արիթը ընձայվի բոլոր փոքրիկներուն արդահայտելու իրենց ունեցած ցիրկերը եւ ինչպես նաեւ զարգացնելու համար իրենց ունեցած ցիրկերը։ Մենք այսօր պիտի հյուրընկալենք Նարենին եւ ծանոթանանք նախ Նարենին, որ մեր հետ կպիտի տեսնենք թե այսօր մեզի համար ինչ պատրաստած է։ Բարև Նարենի։ Այո, սարը պիտի արտասանեմ։
Այո, հայոց աշխարհը պիտի արդասանես, բայց նախ ծանոթանանք քեզի տուն մագանունդ ինչ է եւ քանի տարեկան ես։ 5 տարեկան եմ։ Ինչի անես, մագանունդ ինչ է։ Դեդեան, Որ մեկ դպրոցը կհաջախես Ալեք Մանուկյան, եւ քանի երրորդ դասարան ես։ Ծաղիկ դասարան։ Շատ լավ։ Նարենի ուրեմն հայոց աշխարհը պիտի արդասանես մեզի համար այսօր։ Այո, Պատրաստ ես։ այո։ Գլեսենք քեզի։ Հրամեկ անկնիր ոտքի, այո, ապրիս։ Հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող, լայն աշխարհում կոկրտի մեծ ապրեմ թող, գուզագուր, մի ամրոս է ծվան, աստրակները դարակաս նուարարատ, թող ես լինեմ աստրակիտ աղավնին, սուքըտ մնա իմ աբավեն հովանին, ուր էլ թրծեն, ինձ աշխարհեն թապարեմ, նորի թերքյամ, դու տանիքում զվարեմ, ու թե ապրեմ կոքրի մեծ ապրեմ թող, հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող։ Շատ ապրիս Նարենի, շատ ուրախ ենք, որ այսօր մեր հայդակրին հյուրն էիր։ Շնորհակալություն քեզի քո մասնակցությանդ համար, ցտեսությունս ենք մեր ագընտիներուն։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահիր պահպանիր Հայաստան աշխարհս, քեզ հավատացող եւ քեզ հուսացող հայ ժողովուրդս, անթովանյալ սուրբ եւ պատվական խաչի վտկով իղաղության, հրկյա, վերևելի եւ աներևույթ թշնամուն, արժանավորյա գույքյան փառավորել, ըսքես անթոր եւ ընծրկող քույր, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Պատմությունը բազմաչարչար, հերոսներդ վեհու արդար, գերդացում ես հազար տաճար, ուրիշելով ունի բերման։ Պատմությունը բազմաչարչար, հերոսներդ վեհու արդար, գերդացում ես հազար տաճար, ուրիշելով ունի բերման։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, ինքը զորու արնական, ուղի հաղթեն քեզ Հայաստան։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, լինենք զորու արնական, ուղի հաղթեն քեզ Հայաստան։ Թե փորձել են քեզ նվաճել, որդիները բեն մարտնչել, շատ ազգեր են եկել անձեր, բայց դու կանգուն ես մնացել։ Թե փորձել են քեզ նվաճել, որդիները բեն մարտնչել, շատ ազգեր են եկել անձեր, բայց դու կանգուն ես մնացել։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, լինենք զորու արնական, ուղի հաղթեն քեզ Հայաստան։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, լինենք զորու արնական, ուղի հաղթեն քեզ Հայաստան։ Սաղկեցնենք անպայման, երկիրն այրյան, ազգով մենք միասին, կերտենք մեր ապագան։ Սաղկեցնենք անպայման, երկիրն այրյան, ազգով մենք միասին, կերտենք մեր ապագան։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, լինենք զորու արնական, ուղի հաղթեն քեզ Հայաստան։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, լինենք զորու արնական, ուղի հաղթեն քեզ Հայաստան։ Սազամի երագույնը, հաղթական է նրագույնը, լինենք զորու արնական, ուղի հաղթեն
Ձեզ մեր հրաժեշտ կանենք այժմ Չուտագահար Լինետ Իսրայելյանի գդարողությամբ, ընկերակցությամբ իր քրոջ Ալինա Իսրայելյանի Տաշնագահար, իսկ Լինետը եւ Ալինան այս տարի ելույթ ունեցած էին Հայաստան համահայկական հիմնադրամի դարեկան համույթին։ Բարի վայելում ձեր բոլորին։